ցանկացած տեխնացու որ մարդկանց գիտե իրեն եւ աշխատեն իրեն համար ինքը պետք է խոստումներ տա բայց ինձ թվում է պաշտոն խոստալը դա ամենալավ տարբերակը չէ որովհետեւ այսօր արդեն գործում են Հայաստանի Հանրապետության բոլոր համարյա օրենքները եւ քաղաքապետանի աշխատողները բոլորը համայնքային ծառայողներ են որը կարգավորվում է օրենքով եւ քաղաքապետի կամքով չէ ընտրված քաղաքապետի կամքով չէ որ նրանք պիտի աշխատեն կամ չաշխատեն այնպես որ այստեղ նաեւ մեզ դերունին ավականին ես չեմ կարծում որ ինչ որ տեխնացում կարող է այդպիսի խոստումներ տալ որովհետեւ դա կախված է շատ ու շատ գործոններից եւ նաեւ չպիտի լինեն այն մարդիկ որ հավատան այդպիսի խոստումներին որովհետեւ ես նորից եմ կրկնում քաղաքապետանի աշխատողների մեծ ամա 99%-ը կարելի ասել համայնքային աշխատողներ են որոնց ոչ մեկը ոչ կարող է հանել ոչ կարող է տնել իսկ մյուս պաշտոնները նրանք էլ հիմնականում որոշում է քաղաքապետի ճիշտ առաջարկությամբ բայց որոշում է ավականին այնպես որ թող այդ մարդիկ չհավատան այդպիսի խոստումներին ես իրենց կոչ կանեի որ այդպիսի խոստումները իրենց ոչ մի բան չեն բերի ոչինչ չեն տալու